Բանադորի տիկնիկային թատրոնի սրահը լեբլեցուն էր։ Գրքասեր հասարակությունը հավաքվել էր դերասան, դրամատուրգ, թարգմանիչ Էլֆիկ Սորապյանի Անդրանիկ գրքի «Հոգեվիճակ 13-ի» շնորհանդեսին։ Գիրքը պատմվածքների և սատիրաների ժողովածու է, հրատարակվել է 2013 թվականին պետական աջակցությամբ։ Գրողի առաջին գիրքը թարգմանական աշխատանք է, Վիլյամ Սարոյանի 5 պիեսների ժողովածուն էր մեկ գրքի մեջ։ «Հոգեվիճակ 13-ը» ներառում է պատմվածքներ և սատիրաներ, վերնագրված է բազմաթիվ ընթերցողների կողմից սիրված պատմվածքներից մեկի անունով։ Հոգեվիճակ 13 և պառավաց թռիչքներ գործեր ժողովածուի ամենաշատ արձագանք ստացած ստեղծագործություններն են։ Համոզված եմ մի փոքր և հույս ունեմ, որ Հոգեվիճակ 13 գիրքը կլինի այն ոստրեն, որտեղ յուրաքանչյուր տաղանդավոր ընթերցող կգտնի իր մարգարիտը։ Էլֆիկ Զորաբյանին հոգեհարազատ է և բեմը, և գրականությունը։ Դրանք նա համեմատում է երկու հոգևոր զավակների հետ, որոնց միջև չի ցանկանում տարբերություն դնել։ Երկուսն էլ, դա նույնն է, թե ասես դու քո աղջկան ես շատ սիրում, թե որդուն, երկուսին նրանք ոնց որ իմ հոգևոր զավակներ, այդ իմ գոն, կենսական գոյն է, երկուսն էլ, երկու արտություններն էլ։ Գիրքը հրատարակվել է 400 տպաքանակով։ Ես փորձեցի վերստեղծել գրքի վաճառքի մշակույթ և իմ ընթերցողները թողներ են, հատկապես մտերիմները, որովհետև մեծ մասը գիրքը գնել են, ինչի համար ես շատ շնորհակալ եմ։ Զարմանալի է, որ գրախանութներ չկան մեր քաղաքում, բայց մի փոքր գրախանութի նման տեղերում դրված է գիրքը և վաճառվել է մեծ մասը։ Սա, կարծում եմ, մեր քաղաքի համար լավ է։ Հուզմունքը դերասանին հատուկ վարպետությամբ թաքցնելով գրողը շնորհանդեսի կայացման համար շնորհակալություն հայտնեց քաղաքային և մարզային իշխանություններից։ Անգամ մինչև վերջին պահը զանգարում են և ասում ինչով կարող ենք օգնել։ Այսօր հուզված եմ, ես Facebook-յան էջում գրեցի, որ ինչպես իմ առաջնեք, երբ որ ծնվեց, այդ ժամանակ էլ էի հուզված, այսօր էլ այդպիսի տրամադրություններ ունեմ, չգիտեմ ինչու։ Էլֆիկ Սորապյան անհատը աստվածատուր շնորհով է օժտված, մարդ, ով փայլում է և բեմահարթակում, և գեղարվեստական ուրույն արձակով։ Նա կարողանում է զգալ կյանք դիրքորությամբ, ում հատուկ է սոցիալական հումորը։ Այս խոսքերով գրողին բնորոշեց Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի, դերասանի ուսուցիչ, ավագ գործընկեր Ռոզա Մխիթարյանը։ Էլֆիկ ջան, նախ ես շնորհավորում եմ քո գրքի շնորհանդեսը և կարծում եմ, որ սա դեպքին չի լինի, շարունակական կլինի։ Ես ուրախ եմ քեզ համար։ Էլֆիկ Զոհրաբյանը շատ շնորհալի և խելացի երիտասարդ է։ Ես միշտ կարդացել եմ նրա գրվածքները, սատիրաները, պատմվածքները, պիեսները, հեքիաթներ ունի բավականին, նաև առանձին պետք է լույս տեսնի, հեքիաթները դրանցից, մեկը մյուսի չես կարող ճոկել, որն ալաբոլորը մատ։ Բոլորը շատ լավն են, ապրես խելացի չեմ։ Գրականագետ, բանասիրական գիտությունների թեկնածու դոցենտ Լիլիթ Անտոնյանի խոսքով, գրողը երիտասարդ գրականության մեջ գալիս է առանձին ձայնով, դեմքով, դիմագծով, ով ունի իր ասելիքը։ Առաջին հերթին ես կուզեմ խոսել պատմվածքներում արտահայտված այսպես գրական առանձնահատուկ կողմերի մասին և առաջին հերթին չեմ կարող չնշել միջավարի և անհատի միջև եղած այնպիսի բախում և կոնֆլիկտ, որ նա է տեսնում և կոնֆլիկտը բացում է անհատիներ հոգևոր այսպես դաշտում աշխարհում, սա ներարցակի էպիկական կողմին քնարականություն և այս խորը հուզականություն է պարգևում։ Ես կարծում եմ, դա հենց իր գրողի անհատականությունից է գալիս և այս առանձնահատկությամբ էլ նա իհարկե առանձնանում է։ Առանձնահատկությունները շատ են և 1-2-3 նախադավությամբ այդ մասին դժվար կլինի ամբողջական խոսք ասել։ Էլֆիկ Զորաբյանը բազմապլան ստեղծագործող է, նա արձակագիր է, թարգմանիչ ու նաև թատերագետ, նա ունի նաև պիեսներ տպագրված, ունի բեմադրված պիեսներ, այս գրքի մասին կասեմ, որ գրքի գործերի մեծ մասը արդեն միջև գիրքը հրատարակվել է, գրական մամուլում տպագրվել էր, թերցող լայն շրջաններին ծանոթ էր գիրքը լույս տեսավ պետական աջակցությամբ անցած տարի վերջին, և բավականին լավ արձագանք է գտել մասնագետների մոտ։ Կասեմ, որ մեր բաժանմունքի երիտասարդ ամենատաղանդավոր գրողներից է ինքը, որ արդեն ճանաչում ունի Հանրապետությունում, և հուսով եմ, որ մոտակա շրջանում
նաև նա մեկ լուրով եւս մեզ կուրախացնի, շտով նա կպաշտպանի տեխնացուական ատենախոսությունը Վիլյամ Սարոյանի մասին եւ կդառնա նաեւ բանասիրական գիտությունների տեխնացու։ Տուրհանդեսի ընթացքում թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի եւ թատերական ստուդիայի ուսանողները վեմադրեցին հատվածներ սատիրաներից եւ պատմվածքներից։ Այսօր չէիր կողմնորոշվելու, ինչպես դաստիարակել մեզ այս աշխարհում, որն է ճիշտը կամ սխալը, թե ինչարով պատասխանեինք, ցավ կապրեիր, որ շարունակում ենք անմահ պահել չարությունը, իսկ թե Հիսուսավարի պատասխանեին, սիրտդ կմխկտար, որ զավակները դեռ շատ կտարապեն այս սինի մասնությամբ կյանքում։ Դալիճի գրքասեր եւ թատերասեր հասարակությունը եւ ինքը տոնի չակերտավոր մեղավորը լսում էին բացառապես շնորհավորանքի եւ գովեստի խոսքեր։ Յուրաքանչյուր ինքնատիպ ձևով էր շնորհավորում իր ընկերոջն ու ուսուցչին։ Եղան նաեւ երաժշտական կատարումներ։ Հայաստանի թատերական գործիչների միության երիտասարդության հարցերով քարտուղար, գրող, դրամատուրգ, արտիստ Էլֆիկ Սորապյանը Մաշտոց կրթամշակութային կենտրոնի կողմից ստացավ երկրորդ պատվոգիրը մշակույթի ասպարեզում ունեցած մեծ ներդրման համար։ Քրիստինե Մելքսեթյան, Կամոցատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։